Իրանը, եթե հանկարծ հայտնվեց իսկապես պատժամիջոցների մեջ եւ այս իրավիճակում, ինչ է անելու Հայաստանի իշխանությունը։ Ինձ համար տարակուսելի է Հայաստանի իշխանության դրսևորումը, հատկապես երբ որ հարևան երկրում տեղի էր ունենում այդ զոհերը, այդ պայթյունները, այս ամեն ինչը, Հայաստանի իշխանության ղեկավարը իր ուրախ ավտոբուսով շրջում էր Արմավիրից Լոռի, Լոռիից Տավուշ եւ կարկանդակ ու կուկուրուզ ուտելով ուզում էր ասել, որ մեզ մոտ խաղաղություն է։ Ոչ, մեզ մոտ խաղաղություն չէ, որովհետեւ, ներողություն, մեզ մոտ խաղաղություն չէ եւ չի կարող լինել, որովհետեւ այս իրավիճակում, երբ որ մենք տեսնում ենք ինչ է կատարվում հարևան երկրում եւ այդ խաղաղությունն էլ ընդամենը թրիփի ՍՊ-ով ձեռք բերված խաղաղություն է, 76 տոկոսանոց ՍՊ-ով ձեռք բերված խաղաղություն։